տարբեր ձևաչափերով անընդհատ կապի մեջ ենք եղել Ղարաբաղից տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների հետ, տարբեր նախարարների, մարզպետների, համայնքների ղեկավարների ձևաչափերով ունեցել ենք տարբեր աշխատանքային ֆորմատներ եւ իհարկե կառավարության օրակարգում 2023 թվականից ի վեր այս թեման եղել է առաջնահերթությունների շարքում եւ ըստ էության մենք նաեւ հրապարակային երկխոսության միջոցով փորձել ենք մեր քաղաքականությունների շրջանակները ընդգծել Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների համար մեր ռազմավարական պատկերացումները ավելի ընկալելի դարձնելու եւ ինչպես ես ձևակերպում եմ, Հայաստանում տնավորվելու թեմայի վրա առավել մեծ կենտրոնացվածություն ցուցաբերելու նպատակով։ Ես հույս ունեմ, որ մենք այսօր բավարար ներկայացուցչական կազմ ենք հրավիրել, որովհետև, ինչպես արդեն ասացի, ես էլ անձամբ էլ տարբեր ձևերով շփվել եմ, մասնավորապես տասնյակ ղարաբաղցիներ ինձ էլեկտրոնային փոստով նամակներ են գրել, պատասխաններ են ստացել եւ իհարկե այդ նամակները հիմնականում վերահասցեագրվել են մեր գործընկերներին, որ เป զի հարցերը ավելի հասցեական գնահատական ստանան եւ ես այսօր հույս ունեմ, որ մենք այս ձևաչափով, որը ըստ էության գաղափարը այն խորհրդակցությունները, որ մենք անում ենք կառավարությունում, ինքներս մեր կազմով, մի անգամ էլ անենք նաև մեր այդ ծրագրի շահառուների, նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների կազմով, որպեսզի տեսնենք մեր կայացրած որոշումները ինչպես են արտահայտվում գետնի վրա, ինչպես են արտահայտվում մարդկանց կյանքում եւ փորձենք այն արձագանքները եւ առաջարկները, որոնք այս ընթացքում ամենատարբեր ձևերով եւ ամենատարբեր տեղերում հնչում են, ավելի համակարգված ձևով լսել եւ ավելի համակարգված ձևով պատասխանել եւ փորձել կոնկրետ պատասխաններ գտնել եւ հստակ տարանջատել այն հարցերը, որոնց պատասխանն է այո, հստակ ասենք այո, այն հարցերը, որոնց պատասխանն է ոչ, հստակ ասենք ոչ, այն հարցերը, որոնց շուրջ դեռ պետք է լրացուցիչ մտածել, անհրաժեշտ ինֆորմացիան վերցնենք լրացուցիչ մտածելու համար։ Էլի կրկնում եմ, ես շատ կարևոր եմ համարում, որ մենք օգնենք Ղարաբաղից տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին, որ այդ փնտրտուքի, հոգեբանական փնտրտուքի վիճակից դուրս գան, որովհետեւ ես կարծում եմ, որ ինձ համար ակնհայտ է, որ մենք պետք է կենտրոնանանք նրա վրա, որ Հայաստանի Հանրապետությունում օգնենք, ամեն ինչով աջակցենք, որ ա. ստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, երկրորդը՝ տնավորվեն Հայաստանի Հանրապետությունում եւ հարատև իրենց եւ իրենց ընտանիքների ճակատագիրը կապեն Հայաստանի Հանրապետության հետ։ Սա շատ կարևոր եւ քաղաքական եւ հոգեբանական առումով շատ կարևոր է։ Ես ընդ որում ուզում եմ ասել, որ ես այսպիսի ձևակերպում հրապարակային 2023 թվականից հետո բավականին ուշ եմ արել, բայց նաև կարևոր մի հանգամանք կա, այս ընթացքում տարբեր ձևաչափերով ես ում հանդիպել եմ եւ ումից հարց եմ ստացել, Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների մասին է խոսքը, ես այս նույն կերպ պատասխանել եմ։ Մի X պահից այդ պատասխանները դարձել են հրապարակային։ Ինչու են X պահից դարձել հրապարակային, որովհետև մեզ համար էլ ա եղել մտածումների փուլ։ Մենք էլ ենք մտածել։ Մենք էլ ենք փորձել հասկանալ, թե որն է հարցը, որին պետք է պատասխանենք, եւ հարցը ձևակերպելուց հետո որն է ի վերջո այդ հարցի ճիշտ պատասխանը, որ เป զի մենք ի վերջո կարողանանք մի հանգրվանի հասնել։ Ես կարող եմ ասել հետեւյալը, որ մեր գործընկերները համոզված եմ կներկայացնենք, 2023 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից տարբեր ծրագրերով շուրջ 145 միլիարդ դրամ է հատկացվել Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների կարիքները հոգալու համար։ Ամենատարբեր ծրագրերով եւ մենք համոզված ենք, որ մի մասը հստակ եւ հասցեական տեղ է հասել, գուցե այդ հասցեականությունը տեղ-տեղ լինի ոչ ամենաբարձր ճշգրտության, երևի այսօր այդ թեմաներով էլ կխոսենք, բայց ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ առնվազն մեր խոսակցության երկրորդ կեսը եւ եզրափակիչ մասը նվիրված լինի մեր անելիքներին, ապագային, թե ինչ ենք անելու մենք սրանից հետո։ Որովհետեւ ես վիճակագրությունը տեսա, այս պահի դրությամբ ընդամենը 1700 քանի ընտանիք է, որ ծրագրերով տուն է ձեռք բերել։ Իհարկե, սա մի կողմից այս թիվը քիչ չի այն առումով, որ այսինքն մեխանիզմ կա, որ աշխատում է։ Եթե մի հոգի լիներ, կասենք, դե մի հոգին ոնց էլ լինի, կլուծեր այդ հարցը 2, 3, եթե 1000 եւ ավելի մարդ փաստացի իրականացրել է, այսինքն ծրագրի նպատակը իրագործված է, այդ նշանակում է մենք առնվազն մեխանիզմ ունենք, որի լավարկումը միշտ էլ օրակարգում է, բայց այնուամենայնիվ գլոբալ առումով այդ մեխանիզմը կա, եւ ես կարծում եմ, որ մենք կարող ենք նաեւ արձանագրել, որ մի կողմից այս թիվը լավ է մեխանիզմի առումով, մյուս կողմից մեզ անհանգստացնում է, որովհետեւ մենք ուզում ենք, որ ավելի մեծ ծավալներով այդ ամեն ինչը տեղի ունենա։ Ընդ որում ես ուզում եմ ձեզ էս էլ ասեմ, հավաքվել ենք, էդ էլ ընդգծեմ, նախկինում կար շահարկումներ, որ ահա առաջիկայում ընտրություններ են, կառավարությունը ամեն ինչ անելու է, որ քաղաքացիություն ստանալու պրոցեսները ձգձգի, խոչընդոտի եւ այլն եւ այլն, բայց հիմա ընդհակառակը մենք անհանգստացած ենք, որ ծավալները քիչ են։ Իհարկե, այս ընթացքում նաև մարզային այցերի ընթացքում եղան դեպքեր, երբ կոնկրետ անձինք ասում էին, որ ինչ որ խնդիրներ կան, բայց դրանք փաստաթղթային ենթադրում եմ խնդիրներ են կամ գուցե կառուցակարգային խնդիրներ կան, որոնք մենք չենք նկատել եւ չենք լուծել, բայց դա պատահում է նաև անձնագիր փոխելու կամ այլ պրոցեսների ընթացքում։ Ես նախ էլի ուզում եմ իմ գոհունակությունը հայտնել, որ այսօրվա մեր հանդիպման համար ինչու ավելի վաղ այս ձևաչափով հանդիպում չի եղել, որովհետև այնուամենայնիվ եւ համայնքներում, եւ մարզերում, եւ կառավարությունում փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ գործել է աշխատանքային համակարգող խումբ, եւ այդ ձևաչափերը իրենք բավարար չափով հագեցած չեն եղել, դե տեղ ունեցել են իրենք իրենցով աշխատելու։ Հիմա ես կարծում եմ, որ մենք հասել ենք մի հանգրվանի, որ պետք է ամփոփենք նախորդ փուլի արդյունքները եւ արձանագրենք մեր առաջիկա անելիքները։ Ես կարծում եմ ձևաչափը դա թույլ է տալիս, նախ մեր կառավարության ներկայացուցիչները կներկայացնեն մեր դիտանկյունից ինչպես է երևում։ Ես ակնկալում եմ, որ ակտիվ բաց հարց ու պատասխան լինի, որովհետև մենք այստեղ հավաքվել ենք հարցերը հնչեցնելու եւ պատասխաններ տալու համար։ Որևէ իմաստ չի ունենա այսօրվա հանդիպումը, եթե մենք այսօր հավաքվել ենք, մտածենք, լավ, այս մասին չխոսենք, այս հարցը չտանք, այն մեկը չասենք, այն մեկը չասենք, կստացվի, որ մեր հանդիպումը ինքնանպատակ է, հետեւաբար մեր խնդիրը շատ գործնական է։ Մենք ուզում ենք, որ դուք օր առաջ տնավորվեք Հայաստանի Հանրապետությունում, քաղաքացիություն, տուն, աշխատանք, սոցիալական միջավայր։ Մեզ պետք է ձեզնից ազդակներ ստանալ, թե էլ ինչ պետք է անենք, որպեսզի այդ հարցը հնարավորինս արդյունավետ լուծենք։ Շնորհակալ եմ, մեզ արդյունավետ աշխատանք եմ մաղթում։